Գիրք Մաղաքիա գլուխ 2 Եվ արդ ձեզ համար է այս պատվերը, ով քահանաներ, եթե չլսեք և ուշադրություն չանեք, որ իմ անվանը պատիվ տաք, ասում է Զորաց Տերը, այն ժամանակ ես ձեր մեջը կուղարկեմ անեծքը և կանիծեմ ձեր օրհնությունները, այո, ես արդեն անիծել եմ նրանց, որ դուք ուշ չեք դարձնում, ահա ես պիտի հանդիմանեմ ձեր սերունդը և աղբ պիտի ցրվեմ ձեր երեսի վրա, ձեր տոների աղբը, և ձեզ իր մոտը պիտի տանե, և դուք կիմանաք, թե ես եմ ուղարկել ձեզ դեմ այս պատվերը, որպիսի իմ ուխտը լինի Ղևիի հետ, ասում է Զորաց Տերը, իմ ուխտը նրա հետ էր իբրև կյանք և խաղաղություն, և ես տվի նրան իբրև երկյուղ, որ նա վախենա ինձանից, և նա իմ անունի երեսիցս սարսափում էր, ճշմարտության օրենք կար նրա բերանումը, և անիրավություն չէր գտնվում նրա շրթունքներումը, խաղաղությամբ ու ուղղությամբ էր վարվում ինձ հետ, և շատերին դարձնում էր անօրենությունից, որովհետև քահանայի շրթունքները պետք է գիտություն պահեն և օրենք կփնտրեն նրա բերանիցը, որովհետև նա զորած Տիրոջ դեսպանն է, բայց դուք խոտորել եք ճանապարհիցը, շատերին գայթակղեցրիք օրենքի մեջ, դուք քանդեցիք Ղևիի ուխտը, ասում է Զորաց Տերը, ուրեմն ես էլ ձեզ եմ անում անարգված ու նվաստացված բոլոր ժողովրդի մոտ, ինչպես որ դուք չեք պահում իմ ճանապարհները և երեսպաշտություն եք անում օրենքի մեջ, միթե մեր ամենքի հայրը մեկը չէ, միթե մեկ Աստված չէ ստեղծել մեզ, ինչու համար է ուրեմն նենգություն անում ամեն մարտիր եղբորը, որ քանդե մեր հայրերի ուխտը, Հուդան նենգություն արավ և պղծություն գործվեցավ Իսրայելի ու Երուսաղեմի մեջ, որովհետև Հուդան պղծեց Տիրոջ սրբարանը, որն նա սիրում էր, և ամուսին եղավ օտար Աստծու աղջկան, Տերը բնաջինջ է անելու այն մարդին, որ անում է այս, արթունին և պատասխանողին, Հակոբի վրաններիցը, և զորած Տիրոջը ընծամատուցանողին, և երկրորդ, սա եք անում, ծածկում եք արտասուքով Տիրոջ սեղանը, լացով ու ողբով, որ նա այլևս չէ նայում ընծային և հաճությամբ չէ ընդունում ձեր ձեռքիցը, բայց դուք ասում եք, ինչու համար, նրա համար, որ Տերը վկայում է քո և քո երիտասարդության կնոջ մեջտեղը, որի դեմ դու անհավատարիմ ես եղել, սակայն նա քո ընկերն է և քո ուխտի կինը, և այն մեկն էլ չարավ, որ հոգիի առատություն ուներ, և ինչ էր փնտրում այն մեկը, Աստծո սերունդ, ուրեմն զգուշացեք ձեր անձերի մասին, և երիտասարդությանդ կնոջը հետ անհավատարիմ մի լինիր, որովհետև ես ատում եմ ապահարզանը, ասում է Իսրայելի Տեր Աստվածը, և նա ծածկում է ոչ իրով իր հանդերձը, ասում է Զորաց Տերը, ուրեմն զգուշացեք ձեր անձերի մասին և անհավատարիմ մի լինեք, դուք ձանձրացնում եք Տիրոջը ձեր խոսքերովը, բայց դուք ասում եք, ինչով ենք ձանձրացնում, ձեր ասելով թե ամեն չարագործ հաճելի է Տիրոջ աչքի առաջին, և ինքը հավանում է նրանց, կամ թե ուր է դատաստանի Աստվածը,